Բարև ձեզ հարգելի ներկաներ, ես Մարիանան եմ Ավագյան, իրավաբանների հայկական ասոցիացիայի իրավաբան։ Գործընկերս արդեն ներկայացրեց ինչ մեթոդոլոգիայով է իրականացվել մշտադիտարկումը, ինչպես նաև ներկայացրեց 2023-24 թվականների ընդհանուր գնահատումը, որը իրականացվել է վարիացիոն սկզբունքով։ Ես իմ հերթին կցանկանամ ներկայացնել գնահատումը ըստ ոլորտների, ռազմավարական նպատակների, առաջին ոլորտը, որը վերաբերում է կոռուպցիայի կանխարգելման եւ բարեվարկության համակարգի ամրապնդմանը, այստեղ ներկայացված է 21 գործողություն, որից մեր գնահատմամբ 7-ը գնահատվել է կատարված, 3-ը մեծամասամբ կատարված, 10 մասնակի եւ 1-ը չկատարված։ Ավելի պատկերավոր կազմելու համար կողքի սյունյակում նշված է դրանց գնահատման տոկոսային հարաբերակցությունը։ Երկրորդ ոլորտը վերաբերում է կոռուպցիայի հակազդման, իրավական եւ ինստիտուցիոնալ համակարգերի կատարելագործմանը։ Այստեղ նախատեսված է 15 գործողություն, որից 5-ը գնահատվել է կատարված, 4-ը մեծամասամբ կատարված, 5-ը մասնակի եւ 1-ը չկատարված։ Այստեղ բացի քանակական ընթացակարգային գնահատումից իրականացվել է ազդեցության մակարդակի որակական գնահատում 3 գործողությունների մասով, որոնք գնահատվել են ոչ ամբողջապես իրականացված։ Երրորդ ռազմավարական նպատակը վերաբերում է հակակոռուպցիոն կրթության եւ հանրային իրազեկման կառուցակարգերի կատարելագործմանը։ Այստեղ ներկայացված է 14 գործողություն, որից 4-ը գնահատվել է կատարված, 1-ը մեծամասամբ կատարված, 8-ը մասնակի եւ 1-ը չկատարված։ Այստեղ եւս մեկ գործողության մասով իրականացվել է որակական ազդեցության գնահատում, որը գնահատվել է որպես ոչ ամբողջական իրականացված։ Չորրորդ ռազմավարական նպատակը վերաբերում է գործարար բարեվարկությանը, գործարար իրավունքների պաշտպանության եւ պետություն բիզնես վարչահարության յուրացմանը։ Այս նպատակի ներքո նախատեսված է 13 գործողություն, որից 5-ը գնահատվել է կատարված, 6-ը մասնակի կատարված, 2-ը չկատարված։ Այստեղ եւս իրականացվել է ազդեցության մակարդակի որակական գնահատում 2 գործողության մասով, որոնք եւս գնահատվել են ոչ ամբողջական իրականացված։ Վերջին 5-րդ ռազմավարական նպատակը վերաբերում է հակակոռուպցիոն մոնիթորինգի եւ գնահատման համակարգի կատարելագործմանը։ Այստեղ ներկայացված է 6 գործողություն, որից 1-ը գնահատվել է մեծամասամբ կատարված, 4-ը մասնակի կատարված եւ 1-ը չկատարված։ Մեկ գործողության մասով իրականացվել է որակական ազդեցության գնահատում, որը գնահատվել է ոչ ամբողջական իրականացված։ Ընդհանուր առմամբ այս ռազմավարական 5 նպատակների ներքո ներկայացված գնահատումը թույլ է տալիս ընդգծել ինչպես այն հաջողված ուղղությունները, որոնք լրիվությամբ կատարվել են, այնպես էլ այն հատվածներով, որոնք կարիք ունեն համակարգային բարելավման եւ հետեւողական աշխատանքի։ Մշտադիտարկման արդյունքում նաեւ վեր ենք հանել մեթոդական եւ բովանդակային խնդիրներ, որոնք տեղ են գտել զեկույցի վերջնական տարբերակում, ինչպես նաև դրանց կապակցությամբ ներկայացվել են առաջարկներ։ Կանդրադառնամ դրանցից մի քանիսին, գնահատման համակարգում առկա է կառուցվածքային անհամապատասխանություն, եթե միայն գնահատման վերջնական փուլում է առկա ստուգման գործիքներ, իսկ միջանկյալ փուլում այդ գործիքները բացակայում են, ինչը ստեղծում է այնպիսի իրավիճակ, երբ միջանկյալ փուլում չկանխատեսված խոչընդոտներ են առաջանում, ինչն է կարող է խոչընդոտ հանդիսանալ լրիվ եւ բազմակողմանի քննության, ինչպես նաև օբյեկտիվ կատարողականի գնահատման համար։ Գործողություն 3-ի 14-ի մասով, որը վերաբերում է ԿԿՆ-ների ֆոնդհայթայթման կարողությունների զարգացմանը, այստեղ կատարող մարմին հանդիսանում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը եւ հանձնաժողովի դիտարկմամբ այս գործողությունը դուրս է իր իրավասությունների շրջանակից եւ ամբողջությամբ հնարավոր չէ դիտարկել։ Այս իրավիճակը խոսում է նրա մասին, որ ռազմավարության նախագծման փուլում տեղի է ունեցել թերի աշխատանք եւ հաշվի չի առնվել կատարող մարմինների իրավասությունների ամբողջական շրջանակը, ինչն էլ վերջնական կատարողական փուլում հանգեցրել է նրան, որ հիմնական կատարողը հայտնում է, որ չի կարող այդ նշված գործողությունը կատարել, քանի որ իր իրավասությունների շրջանակից դուրս է։ Գործողությունների արդյունքային ցուցանիշները ձևակերպված են ընդհանուր եղանակով, առանց տարեկան բաշխման, ինչը թույլ է տալիս ուշացած կատարման եւ ռազմավարության անհամաչափ իրականացման։ Անհրաժեշտ է վերանայել արդյունքային ցուցանիշների ձևակերպումը, ապահովելով դրանց տարեկան բաշխումը եւ կոնկրետ ժամկետների սահմանումը, որպեսզի յուրաքանչյուր գործողության ցուցիչները լինեն տարեկան կտրվածքով տարբերակված։
Գործողությունների ծրագրում նախատեսված վերապատրաստումների ոլորտում արկայաբաց որակական գնահատման եւ արդյունավետության չափման տեսանկյունից ճիշտ է քանակական առումով վերապատրաստումների հիմնականում իրականացվել են, սակայն բացակայում է արդյունավետության չափման գործիքները, չկան ստուգման միջոցներ, չկան ելակետային տվյալներ համադրության համար, ինչպես նաեւ վերջնական գիտելիքների ստուգման գործիքներ։ Այստեղ անհրաժեշտ է մշակել վերապատրաստման, որակման, գնահատման եւ արդյունավետության չափման համապարփակ համակարգ, ստեղծելով ելակետային տվյալների հավաքագրման մեխանիզմներ, երբ ձեռք բերված գիտելիքների ստուգման գործիքներ։ Ազդարարման վիճակագրության վարման տեսանկյունից եւս առկա են խնդիրներ։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը մեխանիկական եղանակով ամփոփում հավաքագրում է այլ գերատեսչություններից ստացված տվյալները, ինչը վերջին հաշվով բերում է հակասությունների, անհրաժեշտ է եւ իրականացվում է առանց բովանդակային վերիֆիկացիայի, անհրաժեշտ է ստեղծել ստուգման միջոցներ եւ վերիֆիկացիոն մեխանիզմներ, որոնք հնարավորություն կտան տարբեր գերատեսչություններից ստացված այդ տեղեկատվությունները համադրել եւ բացառվի դրանց տարբերությունները եւ անհամապատասխանությունները։ Ընդհանուր առմամբ կարծում եմ ժամանակի առումով նաեւ այսքանը բավարար է, մնացածը տեղ են գտել մեր զեկույցում, ուրախ կլինենք արդյունավետ համագործակցության քննարկման համար։